Ալո։ Բարև ձեզ, դուք զանգահարել եք այս համար։ Բարև ձեզ, այո, Ռուբենի հետ եմ խոսում։ Այո։ Ռուբեն, կենտրոնի քննչականից քննիչներից Դավթյանն է ձեզ հետ խոսում։ Այո։ 2024 թվականի մայիսին ձեր հետ կապված պարեկներ ակտ են կայացրել, որ վարորդական չունենալով մեքենա եք վարել։ Այդ ե՞րբ է եղել։ Ասում եմ մայիսին, 24-ի մայիսին։ Եվ։ Չեմ հիշում այտենց բան, բայց լավ։ Լավ, կգաք, հա, տեղում բան կանենք, էլի, այդ հարցը կարգավորենք։ Ամենայն դեպս այսօր ժամը 6-ին կարող եք գալ ինձ մոտ հարցաքննության։ Եկեք սենց անենք, իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ, կորոշենք, երբ ենք գալիս հարցաքննության, որովհետև իմ վարորդական իրավունքը, իմ վարորդական իրավունքը, Տիկին Դավթյան, իմ վարորդական իրավունքը իմ մոտ է վաղուց շատ։ Ու ես չգիտեմ ինչ ակտի մասին է խոսքը, իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ։ Խոսումը հասկացա։ Ուրեմն սենց ենք պայմանավորում, Ռուբեն ջան։ Դուք եք ձեր փաստաբանի հետ խոսում, ու այսօր ժամը 6-ին ձեր փաստաբանով կամ առանց ձեր փաստաբանի գալիս եք հարցաքննության, որտեղ ես եմ որոշում հարցաքննությունը երբ իրականացվի։ Իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ եւ միասին կորոշեք, երբ ենք մենք ներկայանում ինչ որ տեղ։ Ժամը 6-ին այսօր։ Իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ։ Փաստաբանը թող ինձ հետ կապ հաստատի, բայց այսօր ժամը 6-ին։ Իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ, միասին կորոշենք։ Ես որոշողը ես եմ, անկեղծ ասեմ, այստեղ որոշողը ես եմ։ Շատ ուրախ եմ, իմ փաստաբանը կկապնվի ձեր հետ, միասին կորոշեք ինչ եք անում։